Բարև ձեզ, AMJ News տեղեկատվական հաղորդման ժամն է, ստուդիայում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Ամենակարևորներն նախ համառոտ տեսաշարով։ Նենսի Փելոսին կայցելի Հայաստան։ Իրավիճակը շփման գծում։ Ջերմուկում զոհվել է կին ազատամարտիկը։ Իրանը հատուկ դիմադրություն կցուցաբերի ցանկացած սցենարի, որը կվնասի պատմական ուղի հանդիսացող Իրան-Հայաստան սահմանին։ Մակում քննարկել են Ադրբեջանի ագրեսիան։ Հոլիվուդի դպրոցում երդոզավորումից աշակերտ է մահացել։ Ուկրաինայից փախուստի դիմաց ռուսական զորքերի մի մասը մնացել է Բելգորոդի երկրամասում առանց սննդի և զինամթերքի։ Ներկայացուցիչների պալատի նախագահ Նենսի Փելոսին այս շաբաթվա վերջին կմեկնի Հայաստան, աջակցություն ցուցաբերելու Ադրբեջանի հետ մահացու կռվի մեջ գտնվող երկրին։ Փելոսին ճամփորդություն է իրականացնի կոնգրեսի ներկայացուցիչ Ջակի Սպիրի ուղեկցությամբ մեծ յոթնյակի խոսնակների գագաթնաժողովի համար Բեռլինում կանգ առնելուց հետո։ Նախատեսվում է, որ նա Երևանում կհանդիպի վարչապետ Նիկոլ Փաշինյանի և կառավարության այլ պաշտոնյաների հետ։ Հայաստանում Ամերիկայի դեսպանատունը մինչ այս պահը չի մեկնաբանել այս տեղեկությունը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի ունեցել Հայաստանի անվտանգության խորհրդի նիստ, որին մասնակցել է նաև Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը։ Կառավարության փոխանցման քննարկվել են Ադրբեջանի կողմից Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակը, ինչպես նաև ինքնիշխանության և տարածքային ամբողջականության պաշտպանության ուղղությամբ իրագործվելի քայլերը։ Մտքեր են փոխանակվել Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման բանակցային գործընթացի ընթացիկ վիճակի մասին։ Ընդգծվել է արտաքին սպառնալիքներին դիմակայման համատեքստում համաժողովրդական համերաշխության և համախմբվածության հրամայական ասված է հաղորդագրությունում։ Տեղի ունեցած քննարկումներից հետո Արցախի նախագահ իր Facebook-յան էջում նշել է, որ այս փուլում Արցախի կարգավիճակի հետ կապված որևէ փաստաթուղթ չի քննարկվում։ 3 ջերմուկի հատվածում հակառակորդի կողմից մահացու վիրավորում է ստացել ազատամարտիկ Սուսանա Մարկարյանը, վերջինս առաջնագիծ էր մեկնել որպես կամավոր ապարան ջոկատի հրամանատար Ռազմիկ Պետրոսյանի հետ։ Սուսանա Մարկարյանը մասնակցել է նաև առաջին արցախյան պատերազմին և այս տարիների ընթացքում ակտիվ հասարակական և քաղաքացիական գործունեություն ծավալել, նրա մահվան լուրը հաստատել են իր ընկերները։ Իրավիճակը շփման գծում։ Երևանի ժամանակով երեկոյան ժամը 10-ի դրությամբ հայ-ադրբեջանական սահմանին իրադրության փոփոխություն չի արձանագրվել, տեղեկացնում է պաշտպանության նախարարությունը։ Ողջ օրվա ընթացքում հարաբերականորեն պահպանվել է նախորդին ձեռքբերված հրադադարի ռեժիմը։ Մարդու իրավունքների պաշտպանն է հայտարարություն տարածել, նշել, թե ադրբեջանական զինված ուժերի կողմից քաղաքացիական բնակչության և կենսական անփոխարինելի հանրային ենթակառուցվածքների թիրախավորումը միջազգային մարդասիրական իրավունքով արգելված արարքներ են, սակայն դրանք շատ ծանոթ ձեռագրով շարունակվում են արդեն երկրորդ օրը։ Մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանը նշել է, թե կարևոր կանխարգելիչ նշանակություն ունի մարդու իրավունքների մշտադիտարկման կամ առաջմղման միջազգային մանդատ ունեցող կազմակերպությունների և դերակատարների կողմից փաստերի վերաբերյալ հանրային հստակ արձագանքը։ Երեքշաբթի օրվանից Հայաստանի սահմանների նկատմամբ սկսված հարձակումներից հետո Հայաստանի երեք մարզերի սահմանամերձ համայնքներում վնասվել է 192 բնակելի տուն, որոնցից 60-ն ամբողջությամբ, այդ թվում օժանդակ կառույցներ, այսօր տեղեկացրեց տարածքային կառավարման փոխնախարար Վաչե Տերտերյանը։ Մի շարք համայնքներ հոսանքազրկվել են հրետակոծության հետևանքով, էլեկտրացանցն արագ վերականգնվել է, մնացել է միայն ներքին շորժան, որտեղ դեռևս չի հաջողվել իրականացնել հոսանքի և հեռահաղորդակցության ենթակառուցվածքի վերականգնումը, ասաց Տերտերյանը։ Գորիս համայնքի Վերիշեն և Ակներ գյուղերում հակառակորդը թիրախավորել է բնակելի տներ, քաղաքացիական ենթակառուցվածքներ։ Վարչական ղեկավարի խոսքով Վերիշեն գյուղում հրթիռակոծվել է 4 տուն, ևս մեկը Ակներ գյուղում։ Հրթիռակոծության պատճառով վնասվել է նաև 6000 հեկտար այգի։ Եղարքունիքի մարզի Սոտք գյուղում աշխատող տեղական և միջազգային լրատվամիջոցների լրագրողները երեք հայտնվել են ադրբեջանական կրակոցների թիրախում։ Սոտքում ադրբեջանի զինված ուժերի կողմից իրենց մասնագիտական աշխատանքը կատարող օտար երկրյա և տեղական լրատվամիջոցների դիտավորյալ թիրախավորումը բացարձակապես անընդունելի է, նշել է Հայաստանի արտգործնախարարության մամուլի քարտուղար Վահան Հունանյանը։
Արտակարգ իրավիճակների նախարարության ծառայակցի հետ ամեն ինչ կարգին է, Facebook-ում գրառմամբ տեղեկացնում է նախարարության մամուլի քարտուղարը։ Ըստ Հայկ Կոստանյանի, արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցը արդեն գտնվում է իր մյուս գործընկերների մոտ, իր առջև դրված խնդիրը կատարած։ Ավելի վաղ արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացրել էր, որ փրկարար ծառայողները խմբով գնացել են Սյունիքի մարզի ներքին հանդ գյուղի տարածք դիեր վերադարձնելու, խմբի մի մասը վերադարձել է, իսկ փրկարար ծառայողներից մեկի հետ մինչև տվյալ պահը կապ հաստատել չի հաջողվել։ Հայաստանը մտավախություն ունի, որ Ադրբեջանի այդ բախումները կարող են վերածվել լայնածավալ պատերազմի, նման ռիսկ կա, Reuters գործակալության հետ զրույցում նշել է Հայաստանի փոխարտգործնախարար Պարույթ Հովանիսյանը։ Կարծում եմ, վտանգը հստակ առկա է, հրադադար հաստատելու մի քանի փորձեր են արվել, սակայն այդ փորձերից րոպեներ անց Ադրբեջանը շարունակել է իր գործողությունները։ Մենք կարող ենք շատ լուրջ հումանիտար հետևանքներ ունենալ և արդեն իսկ ունենք նման դեպքեր, նշել է Հովանիսյանը։ Դիվանագետի խոսքով այս զարգացումը անակնկալ չէր, ադրբեջանական ագրեսիան վաղուց էր ծրագրվել, դրան նախորդել էր քարոշչական տևական արշավը, ըստ փոխնախարարի ամենաանհեթեթ Հայաստանի կողմից ձեռնարկվող այսպես կոչված ռազմական սադրանքների մասին մեղադրանքներով։ Իրանը հատուկ դիմադրություն կցուցաբերի ցանկացած սցենարի, որը կվնասի պատմական ուղի հանդիսացող Իրան-Հայաստան սահմանին։ Հայաստանում Իրանի դեսպանատունն է հայտարարություն տարածել այդ մասին, Իրանի Իսլամական Հանրապետությունը հստակորեն և տարբեր մակարդակներում արտահայտել է իր դիրքորոշումը Կովկասյան տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումների և երկու հարևան երկրների, Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության հետ ունեցած հարաբերությունների վերաբերյալ, ինչպես որ հեղափոխության գերագույն առաջնորդի և Ռուսաստանի ու Թուրքիայի նախագահների միջև կայացած հանդիպումները լուսաբանող լուրերում ականատես եղանք, Իրանը դեմ է հարևան երկրների տարածքային ամբողջականության և սահմանների խախտմանը, ասվում է հայտարարության մեջ։ Նեդ Փրայսը մտահոգիչ է համարել իրավիճակը։ Ամերիկայի պետքարտուղարության մամուլի քարտուղար Նեդ Փրայսը ճեպազրույցում հայտարարել է, որ իրավիճակը հայ-ադրբեջանական սահմանին շարունակում է մնալ խիստ մտահոգիչ։ Մենք խորապես մտահոգված ենք հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով շարունակվող հարձակումներով։ Մեզ հատկապես անհանգստացնում են Հայաստանի ներսում խաղաղ բնակչության տուժելու վերաբերյալ շարունակական հաղորդումները։ Ինչպես գիտեք, պետքարտուղար Բլինքենը այս շաբաթվա սկզբին ռազմական գործողությունների սկսվելուց անմիջապես հետո հնարավորություն է ունեցել մեկ գիշերում խոսել Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների հետ։ Նա փոխանցել է մեր խորը մտահոգությունն իրենց ընդհանուր սահմանի երկայնքով ռազմական գործողությունների, այդ թվում Հայաստանի ներսում գնդակոծությունների մասին հաղորդումների վերաբերյալ։ Նա կոչ է արել Ալիևին անհապաղ դադարեցնել ռազմական գործողությունները, դուրս բերել ռազմական ուժերը, հետ քաշել ուժերը սահմանից և դադարեցնել ռազմական գործողությունները, որոնք կարող են վտանգել խաղաղ բնակչությանը և աշխատել Հայաստանի և Ադրբեջանի միջև առկա բոլոր խնդիրները լուծել խաղաղ բանակցությունների միջոցով։ Այս համատեքստում մենք նախկինում ինչպես առաջնորդներին, այնպես էլ բոլոր մակարդակներում հասկացրել ենք, որ այս վեճը ռազմական լուծում չի կարող ունենալ, և մենք երկու կողմերին հորդորել ենք ձեռն պահ մնալ հետագա ռազմական գործողություններից և ներգրավվել երկխոսության և դիվանագիտության մեջ։ Մեր կողմից մենք շարունակում ենք խորապես ներգրավված լինել։ Ըստ Փրայսի, դեսպան Ռիքերը, որը մեր ավագ խորհրդականն է Կովկասյան բանակցությունների գծով, դեռ Բաքվում է։ Նա հանդիպել է Ադրբեջանի բարձրաստիճան ղեկավարների հետ։ Դեսպան Ռիքերը Բաքվում հանդիպել է նախագահ Ալիևի հետ։ Եվրոպայի և Եվրասիայի հարցերով մեր բյուրոյի պետքարտուղարի օգնական Դանֆրիդը զրուցել է Ադրբեջանի արտգործնախարար Բայրամովի հետ։ Եվ մենք հավատարիմ ենք մնում անելուն հնարավորը հարավային Կովկասի խաղաղ և բարգավաճ ապագան խթանելու համար, ասել է Փրայսը։ Հայաստանի իշխանությունները հայտնել են, թե հրադադարը ձեռք է բերվել Միացյալ Նահանգների միջամտությամբ։ Եվրախորհրդանի նիստում գերմանացի պատգամավոր Մարտին Զոննենբորնը քննադատել է Եվրոպական Միությանը Հայաստանի վրա հարձակված Ադրբեջանի բռնապետ նախագահ Ալիևի հետ համագործակցության համար։ Իր խոսքը ուղղելով Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենին, Զոննենբորնն ասել է՝ «Մեզ պոկելով գազի մի մատակարարից Պուտինից, դուք մեզ համար գտել եք մեկին, որը դաժան պատերազմ է վարում,
Ալիևին, եւ մինչ գերմանական բազմաթիվ լրատվամիջոցներ լուր են նախկինում բռնապետ, իսկ հիմա ձեր բնութագրմամբ վստահելի գործընկեր Ալիևը հարձակվել է ժողովրդավարական Հայաստանի վրա։ Մեր նոր լավագույն ընկեր Ադրբեջանը Ռուսաստանից էլ հեռու է ժողովրդավարության, մամուլի ազատության և քաղաքացիական ազատությունների առումով։ Ըստ պատգամավորի, Ալիևը առաջամարտիկ է միայն քրիստոնյա դեմոկրատական միության կոռումպացված գործիչներին կաշառելու գործում։ Այդ կուսակցության անդամ է իդեպ Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Կոնգրեսական Ֆրենկ Փոլոնը, ով հայկական հանձնախմբի անդամների հետ Ադրբեջանի վերջին հարձակումը դատապարտող բանաձև է ներկայացրել, կոչ է անում անհապաղ դադարեցնել Ադրբեջանին տրամադրվող բոլոր օգնությունը և հաստատում է ներկայացուցիչների պալատի աջակցությունը Հայաստանին։ Այս մասին գրել է Թվիտերի միկրոբլոգում, ավելելով՝ «Մենք պետք է հուշկու ուղեր ցղենք, որ Ալիևի ագրեսիան անընդունելի է»։ Ներկայացուցիչների պալատի անդամ Գրեյս Նապոլիտանոն էլ նշել է, թե Հայաստանի դեմ Ադրբեջանի հարձակումը հերթական վկայությունն է այն բանի, որ Միացյալ Նահանգները պետք է դադարեցնի ռազմական օգնության տրամադրումը Բաքվին։ «Ես խստորեն դատապարտում եմ Ադրբեջանի վերջին հարձակումները Հայաստանի դեմ։ Այս հարձակումը հրադադարի ուղիղ խախտում է և վերահաստատում է այն, ինչ մենք միշտ ենք իմացել. մենք պետք է անմիջապես դադարեցնենք ռազմական աջակցություն ուղարկել Ադրբեջանին»,» գրել է Նապոլիտանոն։ Մաքում քննարկել են Ադրբեջանի ագրեսիան։ Միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդում Ֆրանսիայի նախաձեռնությամբ քննարկել են Ադրբեջանի ագրեսիան։ Իբր ռազմավարական դաշնակից Վլադիմիր Նեբենդյան որևէ կերպ հասցեական չի դատապարտել Ադրբեջանի հարձակումը, ամենքերպ սվաղել է Ադրբեջանի պատասխանատվությունը։ ՄԱԿ-ը հորդորում է Երևանին և Բաքվին քայլեր ձեռնարկել սահմանի դեմարկացիայի և դելիմիտացիայի, ինչպես նաև խաղաղության պայմանագրի կնքման ուղղությամբ։ Այդ մասին այսօր անվտանգության խորհրդում հայտարարեց ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար, Եվրոպայի և Կենտրոնական Ասիայի հարցերով տեղակալ Միրոսլավ Յենչան։ Հայաստանի դիմումի հիման վրա հրավիրված քննարկման ժամանակ դիվանագետը նշեց, որ վերջին օրերի ռազմական բախումներից հետո թե Հայաստանը, թե Ադրբեջանը նամակներ են հղել ՄԱԿ-ին պնդելով, թե 2020-ին Ռուսաստանի միջնորդությամբ կնքված հրադադարը խախտվել է և ոտնահարվել է իրենց տարածքային ամբողջականությունը։ ՄԱԿ-ը չի կարող ստուգել կամ հաստատել այդ պնդումների իսկությունը, սակայն մենք խորապես մտահոգված ենք այս վտանգավոր իրավիճակի կապակցությամբ և հորդորել ենք կողմերին քայլեր ձեռնարկել լարվածության թուլացման ուղղությամբ, ասաց ՄԱԿ-ի փոխպետքարտուղարը։ Հայաստանի և Ադրբեջանի հարաբերությունների կարգավորումն անբաժանելի է Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի պատշաճ կարգավորումից, հայտարարել է ՄԱԿ-ում Չինաստանի մշտական ներկայացուցիչ Ջան Ցյունը։ Նա նշել է, որ Չինաստանը մտահոգված է Հայաստանի և Ադրբեջանի սահմանին վերջերս տեղի ունեցած զինված հակամարտությամբ։ Անվտանգության խորհուրդը պետք է կոչ անի Ադրբեջանի խաղաղ կերպով մասնակցել բանակցային գործընթացին, մասնավորապես Լեռնային Ղարաբաղի հակամարտությանն առնչվող հարցերով, ներառյալ կարգավիճակի հարցը։ Այս մասին ՄԱԿ անվտանգության խորհրդի նիստում հայտարարել է ՄԱԿ-ում Հայաստանի մշտական ներկայացուցիչ Մհեր Մարկարյանը։ «Այսօրվա ագրեսիան միայն Ղարաբաղյան բանակցություններից դուրս գալու և ռազմական լուծմանը նախապատվություն տալու միտումնավոր որոշում է. Ադրբեջանը պետք է կատարի իր մարդասիրական պարտավորությունները հայ ռազմագերիների նկատմամբ, ինչպես նաև պարտավոր է պահպանել մշակութային և կրոնական հուշարձանները, զբաղվել հակահայկական հռետորաբանության խնդրով, մասնավորապես պետական ծառայողների և պետական հաստատությունների շրջանակում. Պետք է դատապարտել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի դեմ չպատճառաբանված ագրեսիան, անհրաժեշտ է պահանջել Ադրբեջանի զինված ուժերի անհապաղ և անվերապահ դուրսբերումը իմ երկրի տարածքից», նշել է Մհեր Մարկարյանը։ Կհանդիպենք գովազդային ընդմիջումից հետո։Ունեք պրոթեզավորման կամ իմպլանտացիայի խնդիր, հեռացված ատամներ և դժվարանում եք ծամել, դիմեք Alpha One Dental 818-455-5000, իմպլանտների տեղադրում, իմպլանտներով պրոթեզի ստաբիլիզացիա, ինչպես նաև գեղեցիկ ատամնաշար ընդամենը 1 օրում All on 4 մեթոդով, 818-455-5000, Alpha One Dental-ում օգտագործվում են շվեյցարական իմպլանտներ, կլինիկայում դոկտոր Սերգեյ Մահտեսյանի ղեկավարությամբ աշխատում են բարձրակարգ և հմուտ մասնագետներ, բազմալեզու ենք, Alpha One Dental 818-455-5000. J-Lux Boutique, ժամանակակից և դասական ոճի նմուշներ ներմուծվող եվրոպական տարբեր երկրներից, որոնք կգոհացնեն ցանկացած տարիքի կանանց պահանջները իրենց բարձր որակով, վառ գույներով ամենօրյա և երեկոյան զգեստներ. J-Lux Boutique.
Աչքերի ստուգման եւ ակնոց պատվիրելու համար այցելեք Glendale-ում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային եւ օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկից ստուգման սարքավորմամբ, որը միակն է Glendale-ում։ Modern Optometry կենտրոնից օգտվելու դեպքում մեդիկալ ունեցող հաճախորդները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare եւ տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Մեկ ուրախալի նորություն եւս՝ շատ թույլ տեսողություն ունեցող մարդկանց առաջարկում ենք արդիական էլեկտրոնիկ սարքավորումներ։ Մանրամասների համար զանգահարել Modern Optometry 818-500-8008 հեռախոսահամարով։ Թամարա Պաղպաղակ, միակ պաղպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա եւ ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական։ Աշխարհի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած եւ 2016-ի տարվա լավագույն պաղպաղակ։ Բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա Պաղպաղակ, եւ օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին եւ խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն եւ բնական համ։ Թամարա, վայելեք գերագույն հաճույք։ Joylux Boutique, ժամանակակից եւ դասական ոճի նմուշներ ներմուծող եվրոպական տարբեր երկրներից, որոնք կգոհացնեն ցանկացած տարիքի կանանց պահանջները իրենց բարձր որակով, վառ գույներով ամենօրյա եւ երեկոյան զգեստներ։ Joylux Boutique։ Նախագահ Ջո Բայդենն հայտարարել է 35 նահանգներում էլեկտրամեքենաների լցակայաններ կառուցելու համար $900 միլիոն հատկացնելու մասին։ Դա հավակնոտ ծրագրի մի մասն է։ Սպիտակ տունը մտադիր է մինչև 2030 թվական երկրի մեքենաների կեսը դարձնել էլեկտրական։ Մեծ ամերիկյան շրջագայությունը լիովին պետք է էլեկտրաֆիկացվի, ասել է Բայդենը, ելույթ ունենալով Դեթրոյթի ավտոսրահում։ Գումարները հատկացվելու են 7-5 միլիարդ դոլարից, որ տրվել են ենթակառուցվածքների զարգացման համար։ Նախատեսվում է 500 000 էլեկտրական լցակայաններ կառուցել երկրի ողջ տարածքում։ Օրենքը նախատեսում է ևս 7 միլիարդ դոլարի հատկացում մարդկոցների արտադրության, 10 միլիարդ էլ էկոլոգիապես մաքուր ուղևորատար և դպրոցական ավտոբուսների համար։ Թուրքիա-Ամերիկա ռազմավարական խորհրդատվական մեխանիզմի հերթական նիստը տեղի կունենա այսօր Վաշինգտոնում։ Թուրքական պատվիրակությունը կգլխավորի փոխարտգործնախարար Սեդատ Օնալը։ Ամերիկյան կողմից նիստին կմասնակցեն պետքարտուղարի տեղակալ Wendy Sherman-ը եւ Պետդեպարտամենտի ներկայացուցիչ Վիկտորիա Նուլանդը։ Նախատեսվում է քննարկել երկկողմ կապերի վիճակը եւ հեռանկարները, դարաշրջանային գործընթացները եւ միջազգային օրակարգը։ Թուրքիա-Ամերիկա ռազմավարական խորհրդատվական մեխանիզմը ձևավորվել է նախագահներ Ռեջեփ Թայիփ Էրդողանի եւ Ջո Բայդենի Հռոմում ձեռք բերված պայմանավորվածության համաձայն։ Երկաթուղու գործադուլը կանխել են։ Արտմիություններն ու խոշորագույն երկաթուղային ընկերությունները նախնական համաձայնություն են ստորագրել, որը թույլ է տալիս կանխել համընդհանուր գործադուլի վտանգը։ Դա կարող էր դադարեցնել բեռների փոխադրումը, ազդել սննդի եւ վառելիքի առաքումների վրա, ինչպես Ամերիկայի տարածքում, այնպես էլ արտերկրում։ Բանակցությունները տևել են մոտ 20 ժամ եւ ամբողջ գիշեր նախագահ Ջո Բայդենի վարչակազմի մասնակցությամբ։ Հատկապես ակտիվ է եղել աշխատանքի նախարար Մարտին Ուոլշը։ Ձերկբերված համաձայնությունը սպիտակ տան խոշոր հաղթանակն է, քանի որ Բայդենն իրեն ներկայացնում է որպես ամերիկյան արտմիություններին աջակցող նախագահ։ Երկաթուղային ընկերությունների 60 000 աշխատակիցների ներկայացնող արտմիությունը հայտարարել է, թե նոր համաձայնագիրը ենթադրում է աշխատավարձի բարձրացում 24%-ով հաջորդող 5 տարիների ընթացքում։ Նաև անհապաղ ամեն աշխատակցի $11,000 են վճարելու, բարելավելու են աշխատանքի և բուժ ապահովության մատչելիությունը։ Ելույթ ունենալով Սպիտակ տանը, Բայդենը հայտարարել է, թե երկաթուղու աշխատողները վաստակել են այդ իրավունքը, իսկ համաձայնագիրը Ամերիկայի մեծ հաղթանակն է։ Ըստ Բայդենի, գործարքի արդյունքում շահել են բոլոր կողմերը։
ֆերմերը։ Նախագահն արձանագրել է, թե գործադուլը սպառնում էր սառեցնել բոլոր ապրանքների 30%-ի առաքումները, ամերիկյան տնտեսության օրական 2 միլիարդ դոլարի վնաս հասցնելով, նաև ահռելի գնաճ առուցելով։ Գործարքը թույլ կտա շարունակել Ամերիկայի կառուցումը։ Համաձայնությունը արդեն արժանացել է թե երկաթուղային ընկերությունների, թե արխիվությունների բարձր գնահատականին, այժմ այն ուղարկվել է արխիվությունների անդամներին քվեարկելու, ինչը սովորական ընթացակարգ է։ Մինչ ձայների հաշվարկը գործադուլը չի շարունակվելու։ Իդեպ աշխատանքի վիճակագրության բյուրոյի տվյալներով 1970 թվականին 600,000 աշխատակիցներից 2022 թվականին թիվը հասել էր 150,000-ի ծախսերի նվազման և նոր տեխնոլոգիաների ներդրման շնորհիվ։ Ռիվերսայդում ձերբակալված երկու կողոպտիչները կարող են կապ ունենալ այլ հանցագործությունների հետ։ Մայիսին կատարված ավազակային հարձակման մեղադրանքով ոստիկանությունը ձերբակալել է 34-ամյա Դիանթե Կոլմանին և 39-ամյա Ռոդրիկ Ջանսոնին։ Մայիսի 13-ին նրանք զինված ներխուժել են Սիկամոր Քենյանի մերձակայքում գտնվող տուն։ Այդ ժամանակ դա տարածքում 4-րդ ավազակային հարձակումն է եղել, իսկ նախորդ դեպքերը եղել են նույն թաղամասում։ Իրավապահները կասկածներ ունեն, որ բոլոր դեպքերում մեղավորները այդ երկուսն են, նրանց համար 1 միլիոն դոլար գրավ է նշանակվել։ Ոստիկանությունից նշել են, որ ձերբակալվածները հարուստ քրեական անցյալ ունեն։ Ոստիկանական կարճ հետապնդումից հետո կասկածյալները մեքենայով բախվել են Փակոյմայի Վարսավիրանոցներից մեկի պատին։ Հետապնդումը սկսվել է կեսգիշերի մոտ West Venice Boulevard-ում։ Իրավապահները փորձել են կանգնեցնել վարորդին, սակայն նա չի ենթարկվել։ Հետապնդման ժամանակ կասկածյալը հարվածել է երկաթուղային անցումին, ապա հաստատության պատին։ Երկու կասկածյալների բուժօգնությունը են ցուցաբերել և ձերբակալել։ Վարորդը փորձել է հարվածից հետո անցնել ուղևորուհու վրայով և փախչել, սակայն երկուսին էլ ձերբակալել են, իսկ մեքենայում բռնկված հրդեհը մարվել է։ Իրավապահների համար անակնկալ է եղել մեքենայում հայտնաբերել մի քանի շնիկների, որոնց փրկել և տեղափոխել են կենդանիների խնամքի կենտրոն։ Երկու անձինք են ձերբակալվել կոնգրեսական Լոս Անջելեսի քաղաքապետի թեկնածու Քերեմ Բասի տանից ատրճանակների գողության դեպքով։ Քերեմ Բասի տուն ներխուժումը տեղի ունեցել անցած շաբաթավերջին։ Գումարներ, էլեկտրոնիկա և այլ թանկարժեք իրեր չէին տարել, այլ միայն պահարանում պահվող երկու ատրճանակները։ Լոս Անջելեսի ոստիկանությունը տեսախցիկներով պարզել է կողոպտիչների մեքենան, գտել նրանց հետքը և ձերբակալել։ 42-ամյա Պատրիսո Մունյես և 24-ամյա Ուան Էսպինոզան ձերբակալվել են։ Մունյոսի համար 600,000 դոլար գրավ է նշանակվել, իսկ Էսպինոզան կպահվի առանց գրավի իրավունքի։ Ձերբակալության պահին նրանք ներկայացել են այլ անուններով, սակայն նրանց ինքնությունը պարզել և տեղափոխել են Վենայսի բանտ։ Հոլիվուդի դպրոցում գերդոզավորումից աշակերտ է մահացել, որոնք թմրանյութը ըստ ոստիկանության աղջիկներին վաճառել են դպրոցի տարածքում։ Իրանը պարտավորությունների հուշագիր է ստորագրել Շանհայի համագործակցության կազմակերպությունում կազմակերպության անդամ դառնալու ճանապարհ բացելով երկրի համար։ Հինգշաբթի Սամարգանդում սկսվել են կազմակերպության երկօրյա գագաթնաժողովի միջոցառումները։ Այսօր հուշագիր է ստորագրվել կառույցի նկատմամբ Իրանի ստանձնած պարտավորությունների վերաբերյալ։ Դա երկրի համար ճանապարհ է բացում դեպի լիիրավ անդամակցություն, գագաթնաժողովի շրջանակներում ասել է արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչ։ Փաստաթուղթը ստորագրել են Իրանի արտաքին գործերի նախարար Հոսեյն Ամիր Աբդոլահյանը և գլխավոր քարտուղար Ժան Մինը։ Նշենք, որ Նիկոլ Փաշինյանը հրաժարվել է մասնակցել կառույցի աշխատանքներին։ Աշխարի 10 ամենահարուստ մարդիկ իրենց ընդհանուր կարողությունից մոտ 50 միլիարդ դոլար են կորցրել, երբ երեքշաբթի ֆոնդային շուկան անկում է ապրել։ Ըստ Bloomberg-ի միլիարդատերերի ինդեքսի, Իլան Մասկի կարողությունը կրճատվել է 8 միլիարդ դոլարով, քանի որ Թեսլայի բաժնետոմսերը ընկել են 4%-ով։ Մինչդեռ Ջեֆ Բեզոսի կարողությունը նվազել է մոտ 10 միլիարդ դոլարով, քանի որ նրա Amazon-ի բաժնետոմսերը նվազել են 7%-ով։
Larry Page-ը եւ Sergey Brin-ը մոտ 5 միլիարդ դոլար են կորցրել, նմանապես Microsoft-ի բաժնետոմսերի 5%-ով անկումը 3 միլիարդ դոլարի վնաս է հասցրել ձեռնարկությունների ծրագրային ապահովման հսկա Bill Gates-ին եւ 5 միլիարդ դոլարի հարված նախկին գործադիր տնօրեն Steve Ballmer-ին։ Ուկրաինայից փախուստի դիմաց ռուսական զորքերի մի մասը մնացել է Բելգորադի երկրամասում առանց սննդի եւ զինամթերքի։ Դիտենք Դավիթ Ղուղասարյանի պատրաստած ռեպորտաժը։ Ուկրաինայից փախուստի դիմաց ռուսական զորքերի մի մասը մնացել է Բելգորոդի երկրամասում առանց սննդի և զինամթերքի։ Ուկրաինայի պաշտպանության նախարարության հետախուզության վարչությունը հայտնել է, թե զավթիչները կապ չունեն հրամանատարության հետ։ Խախտվել է մատակարարումների շղթան, ռուս զինվորները սկսել են կողոպտել իրենց իսկ քաղաքացիներին, որպեսզի սնվեն։ Փախչող բանակը զգալի կորուստներ է կրել, շատերը ցանկանում են գերի հանձնվել կամ հեռանալ իրենց բնակավայրեր, հրաժարվում են շարունակել ծառայությունը Ուկրաինայում։ Կիևում էլ վթարվել է նախագահ Զելենսկու մեքենան։ Վլադիմիր Զելենսկու մամուլի քարտուղար Սերխի Նիկիֆորովը հայտնել է, որ Կիևում տեղի ունեցած վթարից հետո Զելենսկին փոքր քերծվածքներ է ստացել, որոնք այսօր չեն ազդել նրա աշխատանքի վրա։ Նիկիֆորովի խոսքով վթարը չի ազդել Զելենսկու առողջական վիճակի և կատարողականի վրա։ Նա հավելել է, որ Զելենսկին ստացել է միայն թեթև կապտուկներ։ Նա աշխատում է առավոտից, այսօր նախատեսված բոլոր միջոցառումները նախատեսված են ժամանակացույցով, ասել է Նիկիֆորովը։ Նրա խոսքերով Կիևում վթարը տեղի ունեցել պարետային ժամից ընդամենը մի քանի րոպե առաջ, ժամը 23-ի սահմաններում։ Զելենսկին վերադառնալիս է եղել ուղևորությունից, մեկ այլ մեքենա շարժվել է Խաչաձև ուղությամբ և բախում է տեղի ունեցել։ Դեպքով քրեական գործ է հարուցվել։ Զելենսկին այսօր հանդիպել է Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լյայենին։ Նախորդին ֆոն դեր Լյայենը հայտարարել է, որ Ուկրաինան առաջիկայում կմիանա Եվրամիության ազատ ռոումինգի գոտում։ Վաշինգտոնից Կիև ավելի մեծ հեռահարության հրթիռների հնարավոր մատակարարումները կշարունակեն հատել կարմիր գիծը, ասել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, շեշտելով, թե Ամերիկան կդառնա հակամարտության անմիջական կողմ, իսկ Մոսկվան այդ դեպքում ստիպված կլինի համարժեք արձագանք ցույց տալ։ Ավելի վաղ Սպիտակ տան ազգային անվտանգության հարցերով ներկայացուցիչ Ջան Քրբին հայտնել է, որ Միացյալ Նահանգներն առաջիկայում պատրաստվում է Կիևին ռազմական աջակցության նոր փաթեթ տրամադրել, առանց հստակեցնելու, թե ինչպիսի զինատեսակներ են փոխանցվելու Ուկրաինային։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք վաղը։ Դիտեք մեզ AMGA հեռուստաընկերության եթերում և դուք տեղեկացված կլինեք։